Սիրելի հայրենակիցներ, սիրելի բաժանորդներ, այսօր ես ձեզ կներկայացնեմ սոդայի օգտակար հատկությունների մասին, որոնք շատ հավանաբար դուք էլ չգիտեք, ինչպես ես էլ չգիտեի, մինչ ուսումնասիրելս։ Իրականում շատերի մոտ այն կարծիքն է, որ սոդան օգտագործում են միայն խմորեղեն պատրաստելու համար, սակայն անհրաշալի բնական միջոցը անփոխարինելի օգնական կարող է լինել նաև կենցաղում։ Ներկայացնում ենք սոդայի օգտագործման մոտ 16-ից 20 եղանակ։ Առաջին, երկարատև ֆիզիկական աշխատանքից, մարզումներից կամ լողից հետո սոդայով բաննան հրաշալի կհանե քո մկանների լարվածությունը։ Երկրորդ, սոդայի աճերի մեջ մի քանի ժոպե պահելով ոտքերը, դու հեշտությամբ կազատվես ոչ միայն փոշուց ու կեղտից, այլ նաև ոտնաթաթի սնկից ու տհաճ հոտից։ Երրորդ, սոդան հրաշալի միջոց է ցանկացած քորի դեպքում։ 1 լիտր գոլ ջրի մեջ ավելացրու 2 ճաշի կդալ սոդա և պահիր ոտքերդ կամ ձեռքերդ այդ ջրի մեջ մոտ 20 րոպե։ Քորի մասին կարող ես մոռանալ։ 4. Շնչառությունը թարմացնելու համար պետք չէ թանկարժեք հեղուկներ գնել։ Պարզապես օրվա մեջ մի քանի անգամ ողողիչ բերանդ սոդայի աճերով ու վերջ։ 5. Մոծակների ու մեղուների խայտոցներից առաջացած ցավը, այտուցներն ու քորը հիանալի կերպով կհանի սոդայի մի փոքրիկ քանակությունը։ Պարզապես խայտոցի տեղը մի պտղունց սոդա լցրու։ Վեցերորդ, ոտքդ կամ ձեռքդ գիպսի մեջ է ու քորը տանջում է։ Վենի սառը ռեժիմի օգնությամբ մի փոքր սոդա փճիր գիպսի ներսը և քորն անմիջապես կնահանջի։ 7. Սառնարանի օդը թարմացնելու և տհաճ հոտերը վերացնելու համար պարզապես մի գիշեր 1 ճաշի կդալի չափ սոդա դրեք սառնարանի տարակներից մեկում։ 9. Ուժեղ ազի ժամանակ խորտ է տրվում շնչել տաք սոդայի աճերի գոլորշին։ 10. Թանկարժեք մետաղներից պատրաստված զարդերի փայլը վերադարձնելու համար լցրու դրա եռման սոդայի աճերի մեջ և թող 15-ից 20 րոպե, այնուհետև ողողիր սառը ջրով։ Արդյունքն աներևակայելի կլինի։ 11. Ծանրացած ստամոքսի ցավը հանելու համար 1 բաժակ կաթի մեջ մի պտղունց սոդա ավելացրու ու խմիր, ցավն անմիջապես կանցնի։ 12. Սպասքն ու բյուրեղյալ բաժակները անհավանական փայլ կստանան, եթե դրանք լվանաս սոդայի աճերի մեջ։ 13. Չոր լոբին ու սիսերը կամ ոսպը արագ եպելու համար ջրի մեջ սոդա ավելացրու, 1 լիտրին 1 թեյի կդալ գդալի չափով։ 14. Ձերքերի կոշտուկներից ազատվելու համար պատրաստիր սոդայի աճուր, 1 լիտր 1 ճաշի կդալ գդալի չափով և պահիր ձերքերիդ այդ ջրի մեջ շաբաթական 3-ից 4 անգամ և կազատվես ձերքի կոշտուկներից։ 15. Լվացքի փոշին ավելի արդյունավետ դարձնելու համար ավելացրու 1 ճաշի կդալ սոդա։ 16. Սոխի, սխտորի, ձկան և համեմունքների հետ ձեռքերից վերացնելու համար օճարի փոխարեն գործադրիր սոդա։ 17. Ուրեմն շատ կարևոր է, որպեսզի ճիշտ ճիշտ մարդիկ, ինչպես գիտենք, բոլորի մեջ էլ կան ճիճուներ, պարզապես բժիշկների շատերին չի հաջողվում բացահայտել այդ։ Ուրեմն ճիշտվակրության դեպքում էլ խորհուրդ է տրվում, որպեսզի խմեն անպայման օրական 1-2 անգամ սոդայի աճուր և նաև սոդայով հոգնաներ անել։ Նրանք ավելի արդյունավետ կազեն ճիշտվազատության համար, քան որևէ այլ դեղամիջոց և ավելի անվնաս է։ Բայց անելուց առաջ լավ կլինի, որ նաև խորհուրդ հարցնեք նաև ձեր բժիշկներից։ Ուրեմն այս կանը ինչ ուզում էի ասել սոդայի մասին, սոդան շատ առողջարար է, մենք գիտենք, որ տարբեր բաների են նպաստում, և եթե դուք փորձեք քննեք 1 ուրիշ կայքեր սոդայի հետ կաված, դուք ավելի շատ բաներ կիմանաք, թե որքան անհրաժեշտ է և որքան միջոցներ կարող է դառնալ մեզ օգտագործման համար սոդան։ Եվ ինչպես երևում է, ավելի հեշտ, ավելի էժան է այս սոդայից օգտվելը, քան թե այսօրվա դրությամբ ցանկացած
ամեն օր նոր ֆիրմաներով դուրս գալածող արդադրանքներից օգտվել է, որովհետև նրանք թե կազմում են 1000-ից 1500 կամ ավելի մեծ թվով գումարներ, իսկ սա ընդամենը մեկ տուպաժի 190-ից 230 դրամ ամենաթանկը, շատ էժան, շատ արդյունավետ միջոց է։ Ուրեմն օգտվեք այս միջոցից։ Այս ամեն մի գիտությունը Աստծուց է գալիս և շատ կարևոր է, որպեսզի ամեն ինչի հետ կաված մենք էլ մանրամասնորեն ծանոթանանք, իշքան շատ գիտություն ստանանք Աստծու ստեղծած բարիքների հետ կաված, այնքան մեզ համար ավելի առողջ ապրելը ծյուրին կդառնա։ Այսքանը ինչ ուզում էի ասել սոտայի մասին, եղեք առողջ և հետևեք այս կանոններին։ Եվ եթե այս թեման ձեզ դուր կգա, դուք էլ կիսվեք մեկ ուրիշների հետ։ Դրեք լայք, սեղմեք զանգակի կոճակը և գրանցվեք այս կայքում, որպեսզի ցանկացած նոր տեսանյութ առաջինը դուք ստանաք։ Հաջողություն և առողջություն ձեզ։We'll be right back.